Ձայնենք, այո, ունենք տղաներ, որոնք մեր կարիքն ունեն, ունենք ընտանիքներ, որոնք պարզապես մի չնչին բարևով կցվում են մի ամբողջ աշխարհով։ Շնորհակալ եմ այդ ընտանիքներին և այդ տղաներին, որովհետև առանց իրենց այլևս չեմ պատկերացնում իմ կյանքը, առանց իրենց ընտանիքներին, որովհետև իրենց ընտանիքներում եմ ես ինձ զգում, իրենց ընտանիքի անդամ։ Եվ ես մեկ բան ուզում ասել, եթե չեմ սխալվում, մեր Թեմինեն էր Վարդանյան, որ անդրադարձավ, Թեմինե ջան, այս մեկ տարվա ընթացքում ցավոք սրտի ինձ մոտ հայտնաբերվեց շաքար, ինձ մոտ ամռանը զոնդավորեցի, և այդ էլ ուզում եմ ասել, այնպես չի, որ ամեն ինչ հեշտ է։ Պարզապես ինձանից յուրաքանչյուրը պարտավոր է կանգնել ոտքի վրա հստակ և գնալ առաջ, մինչև հաղթանալ։ Շնորհակալ եմ ձեզ։ Սրահում, բոլորը սրահում, հիսովորի կնշենք այս երեկոն միասին, շահարկալություն։